Լրացումները, որ առաջարկում եք, Տիկին Վարդանյան, այնտեղ կետ կա, որը նաև առաջարկում է օրենքով արգելել կուսության ստուգումը։ Ինչ ուսումնասիրությամբ եք եկել ենգեզրակացությանը, որ այսպիսի օրենսդրական արգելք մտցնելու անհրաժեշտություն կա։ Օրենսդրական արգելքը այդ կոնկրետ այդ մասով չի, այլ ընդհանրապես ֆիզիկական բռնության, նաև որը այդ ձեր նշած մասը նույնպես ներառվում է ֆիզիկական բռնության մեջ։ Ուսումնասիրությունը ոչ միայն բժշկական հաստատություններից կան նման ազդակներ, այլ նաև հասարակական կազմակերպություններից։ Ինչ թվեր կարող եք ասել? Թվեր չեմ կարող ասել։ Այդ ազդակները կամ այդ ուսումնասիրությունները, որ ասում եք հասարակական կազմակերպություններ, բժշկական հաստատություններ, եթե այսպես ասեմ, օրինակ մեր գործընկերներից մեկը քիչ առաջ, երբ քննարկում էինք, ինքը կոնկրետ դեպք է, այսինքն պատմեց իր հետ կապված, իր ծանոթի հետ կապված ձեզ ինչ տվյալ է կոնկրետ հետաքրքրում։ Դրանք գրանցում, այսպես ասեմ, նայեք, դուք ինձանից հիմա վիճակագրություն եք պահանջում, մի տվյալ եք պահանջում, որը որ գրանցման առիթ, որպես այդպիսին, այսինքն պարտադիր պայման, որ նման դեպքերը պետք է գրանցվեն հաստատության կողմից, նման պայման չի եղել, հետևաբար այդ դեպքերը չեն գրանցվել, դրանք եկել են հիմնականում այն շահառու քաղաքացիներից եւ կազմակերպություններից, ովքեր առնչվել են նման համատարած բան, է Տիկին Վարդանյան, որ ձեզ մտահոգել է։ Այսինքն այդ ամբողջ նախագծի մեջ դուք այդ մի բան եք տեսել։ Դե ես հիմա դրա մասով եմ ուզում հասկանալ։ Այսպես տարածված է դա համատարած։ Դա նույնպես իհարկե, դա ես կարծում եմ մշակութային կարևոր փոփոխություն է, եւ այո, պետք է կարողանանք մենք բարձրաձայնել բոլոր այն խնդիրների մասին, որոնք առկա են մեր հասարակության մեջ։ Հիմա դա լուրջ խնդիր է մեր հասարակությունում, ասցես։ Դուք երրորդ անգամ ինձ հարցն եք տալիս, կարող եմ չպատասխանել։ Չէ, ուղղակի հիմնավորում ես կարծում եմ դա խնդիրներից մեկն է, մշակութային խնդիր է, որի մասին մենք բարձրաձայն ենք։ Ձեր օրենքի հետ կապված Տիկին Վարդանյան, պարզապես քննարկում եղավ նաև մամուլում, նույն զուգընկերոջ հետ կապված տերմիներ, ասում եմ, որ դուք թաքնված նույնասեռականության հետ կապված նրանց պաշտպանելու քարոզ եք։ Ես ճիշտ ասած հանձնաժողովի նիստի ժամանակ էլ մեկնաբանեցի զուգընկերոջ ձևակերպումը և սահմանումը ինչ է տրված, որովհետև մինչ այդ ընտանեկան բռնության օրենքը կարողանում էր պաշտպանել միայն մարդկանց, ովքեր գրանցում ունեին, այսինքն իրենց հարաբերությունների գրանցումը կատարված էր քաղաքացիական ակտերի զաքսավորված մարդկանց, իսկ մարդիկ, ովքեր օրինակ նշանված էին կամ ենթարենք հանդիպել են իրար հետ կամ հանդիպում են իրար հետ, դուրս էին մնում այս կարգավորման դաշտից, եւ բռնության ենթարկված այդ անձին, ովքեր չունեին նման իրավական այս կարձանագրում, բնականաբար անպաշտպան էին մնում եւ չէին կարողանում իրենց իրավունքները պաշտպանել եւ ես կարծում եմ, մենք բազմաթիվ նման դեպքեր ունենք, որտեղ այո, մարդիկ չգիտեմ նշանված են լինում, ընկերուհի են լինում եւ այո, ենթարկվում են բռնության եւ չեն կարողանում պաշտպանել իրենց իրավունքները։ Իսկ ընդհանրապես գրանցումը չի կարող մեկին մյուսից խտրականություն առաջացնել եւ այսինքն որևէ մեկը, որը չի ունեցել ընդհանրենք հարաբերությունների վերաբերյալ գրանցում, ավելի քիչ պաշտպանված լինի, քան այն մյուսը, ով ունեցել է։ Վարդանյան, ես ճիշտ հասկացա, որ վիճակագրության հիմքում ահազանգերն են, այսինքն չկա օրինակ իրավապահ կառույցներից եւ այլնից, ինչ որ վիճակագրություն, որ քաղաքացիներին վիճակագրության մասին կոնկրետ հարցի շուրջ ես ձեզ պատասխանեցի, որ այդ հարցը ինքը վիճակագրության հավաքագրման չենթադրվող, իսկ ինչ վերաբերում է բռնությունների քանակին, այսինքն եթե բռնությունների վիճակագրությունն եք ասում, ապա այո, այնքան նաև, եթե չեմ սխալվում, Տիկին Բաթյան այնքան հիմնավորման մեջ, եթե ձեզ հետաքրքիր է, ես կնայեմ նորից, սպասեմ եթե, բայց մեծ է քանակը բռնությունների։ Ես այդ թվում դուք որպես լրագրողներ, ես վստահ եմ, միա թույլ տվեք ավարտեմ, որոնց հետ կապված հիմնավորումներն է հետաքրքիր։ Ես պետք է ձեզ նաև ասեմ, որ կարծում եմ, որ լրագրողական համայնքը եւ մասնավորապես կանայք, որովհետեւ հիմնականում ես բռնության թիրախում հայտվում են կանայք, պետք է ճիշտ լուսաբանեն եւ քաղաքացիներին նաեւ տանեն կարեւոր մեսիջը, որ այսուհետ իրենց իրավունքները պաշտպանված են, որ մարդիկ կարող են օգտվել այդ իրավունքներից եւ պաշտպանել իրենց։
Շատ լավ, պարզ է, այնուամենայնիվ սեռական փոքրամասնության ներկայացուցիչները ձեզ դիմել են խնդրանքով, որ այդ հասկացությունը, զուգընկեր հասկացությունը նաև ներմուծեք ընտանեկան բռնության մասին օրենքում, որովհետև շաբաթներ առաջ նույնիսկ մենք նկարել ենք, որ աստիճանս հայտնի անձը ձեր հետ հանդիպել է, որ այդ համայնքի ներկայացուցիչը։ Թույլ կտաք տեսնեմ ինչա։ Մամիկոնը։ Ես չեմ ճանաչում Մամիկոնին, բայց պետք է նաև նշեմ, որ ներկայացրեցի ձեզ, թե ինչպես է եկել զուգընկեր ձևակերպումը, որովհետև խոսել ենք նաև իրավագիրառ, այսինքն են գերատեսչությունները, ովքեր այդ օրենքը պետք է կիրառեն, եւ այդ ձևակերպումը դուրս է եկել համատեղ աշխատանքի արդյունքում, բայց ձեր ասած հարցին նաև կարող եմ պատասխանել, որ Հայաստանի Հանրապետությունում օրենքի առաջ հավասար են բոլորը, եւ բռնության պետք է ենթարկվեն, բռնության ենթարկումը, այսինքն că bărnuțan ենթարկված անձինք պետք է պաշտպանվեն անկախ որևէ հանգամանքից։ Այսպես կամ շնորհակալություն։ Եթե փաստացի ընտանիք չի, ինչու՞ քրեական օրենց գրքով օրինակ նման բռնությունը չի կարող համակարգել։ Որովհետև եթե մարդիկ ունենում են այսպես ասած սիրային կապին հատուկ հարաբերություններ, բնականաբար իրանք շատ ավելի խոցելի են իրանք զուգընկերոջ համար, քան այն մարդիկ, ովքեր ուղղակի փողոցում պատահական անցորդներ են։ Մեծ տարբերություն կա։